կրկեսում հանդես եկող մարդկանց ձայն չենք տալիս, վերջակետ։ Հա, ոչ մի դեպքում, որովհետև դրանք ուղղակի Իվանիշվիլի են։ Այսինքն իրանք գնում են իրավիճակի վատթարացում, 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 ռազմավարությունը է դա, այսինքն Իվանիշվիլի մոդելը դա է, վատթարացում, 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 մինչև այնքան, որ կոռուպցիայի վերականգնում, հասարակ մարդկանց վատ ապրել, բան, ծեծ, ջարդ, բաց թող չսկսեն բացատրել, որ Սամվել Կարապետյանը հայրենիքին նվիրված տղա է։ Ինքը ռուսական օլիգարխ, վերջակետ։ Խնդիրը ստեղ ոչ թե Սամվել Կարապետյանն է, կարա լինի Ֆստյուլ Ֆրանգուլյանը իրա փոխարեն, կարա լինի Գրբնչու Բանդարաբիևը, էական չի, Ռուսաստանի մոդելը դա է։ Ինքը բերում է օլիգարխ, ինքը այդ օլիգարխին ուռճացնում, ուռճացնում, մեծացնում է, ցանկացած բան ասում է, ինչ ուզում ես ասա, ուզում ես ասա, որ Կիլիկյան հետ ես բերելու, ուզում ես ասա Արցախն ես հետ բերելու, կապ չունի, ինչ ասես, մեկ է, քո խոսքը ասնավանի չի։ Մի տարի հետո սկսվում է տարբեր օրենքներից, որ այս օրենք